Բարև սիրելի հայազգ, ես ուզում եի անպայման միանալ ձեզ մոտ առավոտը և ուզում եի մի քանի բառով խոսել, ամփոփենք մի քանի շատ կարևոր ֆակտեր և փաստեր և մի քանի բառով անալիզ անենք, թե ինչ է կատարվում, ինչ է կատարվել երեկ և ինչ է կատարվելու հիմա, ես ինչ եմ կարծում։ Եթե իմ կարծիքը ձեզ հետաքրքիր է, ես կուզենայի մի քանի բառով արտահայտվել։ Ուրեմն, նախ որ երեկ շատ մեծ խախտումներ են գրանցվել, ահավոր մեծ խախտումներ, որոնք դեռ մեր Հայաստանի 3-րդ Հանրապետության ընտրությունների ոչ մի ընտրությունների պատմության մեջ մեր ընտրությունների նման բան չի եղել։ Ուրեմն այն խախտումները, որ գրանցվել են երեկ, դրանք ուղղակի շատ կոպիտ խախտումներ են և միայն այդ խախտումների համար կարելի էր ընտրությունները չեղյալ համարել, այս ընտրությունները համարել չեղյալ, միայն դրանց համար, բայց դրա անելու կարիքը չկա, քանի որ ես արդեն երեկ տեղադրել եմ մի տեսանյութ, որի մեջ, որ շատ պարզ մինչև ընտրությունների սկսվելը, շատ պարզ բացատրեցի, որ ես շատ շահագրգռված էի, որպեսզի մարդիկ դուրս գային և ընտրեին, և պարզվեց, որ իմ արած գործը դրա համար օգտակար է եղել, մարդիկ կային, որ գրել էին, որ իրենք անգամ ընտրելու մտադրություն չունեին, բայց իմ տեսանյութը դիտելուց հետո որոշել են գնան ընտրեն, որի համար ես շատ շնորհակալ եմ և շատ ուրախ եմ, որ իմ տեսանյութը դարձել է պատճառ, որպեսզի մարդիկ գնան ընտրեն։ Իրոք շատ ուրախ եմ, բայց միևնույն ժամանակ ներքուստ գիտեի, որ ոչ մի դեպքում, անգամ պարտվելու դեպքում Նիկոլ Փաշինյանը կառավարությունը ուղղակի չի հանձնելու, նա այդ աթոռից չի պոկվելու։ Եվ մինչև ընտրությունների սկսվելը ես մի տեսանյութ էի դրել, որի մեջ ասում էի, որ դա չի լինելու ուղղակի։ Ես գիտեմ, որ մենք ուզում ենք ընտրենք մարդկանց, փորձում ենք ուղարկենք գնան ընտրեն և շահագրգռված ենք, որպեսզի անպայման այդ լեգալ պրոցեսը լինի, բայց ես գիտեմ, որ նա ուղղակի չի թողնելու այդ աթոռը և եթե նայեք, կտեսնեք, որ երեկ իմ տեղադրած այդ 3 րոպեանոց տեսանյութի մեջ ես հարց եմ տալի оппозиցիային և ասում եմ, ինչ եք դուք պատրաստ անելու, եթե այս մարդը ուղղակի չուզենա հանձնի աթոռը կամ ինչ-որ մի հիմար բան անի։ Դե պարզադեռ պատասխան չկա, բոլորը զբաղված են և իմ հարցը ուղղակի հարց էր օդում, ես գիտեի, որ պատասխան չի լինելու, բայց միևնույն է հարցը տվել էի և պարզ է, շատ պարզ է, որ երեկվա արած խախտումների հետ միասին արդեն ամենամեծ խախտումը Նիկոլ Փաշինյանը արեց այն ժամանակ, երբ որ ինքը դեռ առանց կոնկրետ իմանալու իրական պատասխանները ընտրության, այսինքն քվեաթերթիկների, ինքը դուրս եկավ և հայտարարեց, որ իրենք հաղթել են, քաղաքացիական իրենց այդ պայմանագիրը հաղթել է և նա հիմա ձևավորելու է նոր կառավարություն և միանգամից ասեց, որ Գագիկ Ծառուկյանին, Ռոբերտ Քոչարյանին և Սամվել Կարապետյանին երեքից էլ վենդետա է լուծելու և երեքին էլ նստացնելու է։ Հիմա սա ամենակարևոր մասն էր իր խոսակցության, իր այդ ելույթի, ասեմ ինչի համար։ Ես մի բանից էի վախենում շատ, ասեմ ինչն էր, իմ շատ մեծ մեջս տագնապ կար և մի բան շատ մտահոգիչ էր և հուսով էի, իրականում հուսով էի, որ ես սխալ կլինեմ այդ հարցում։ Ինչն էր, ինչի համար ես
պատրաստեցի այդ տեսանյութը և տեղադրեցի երեք, որի մեջ հարցնում էի ինչ եք անելու, որովհետև ինքը իրենով դուրս չի գալու, անգամ եթե պարտվի, դուրս չի գալու, նա չի հանձնելու, որովհետև նա գիտի ինչա սպասվում իրան, եթե նա չլինի պետության ղեկին, նրան սպասվում է իրոք շատ լուրջ դատական գործեր են սպասվում իրեն, նա եթե մեր երկրում նոր օրենք չհանեն կախաղանը հետ բերելու, միայն իր համար, ես կզարմանամ, բայց եթե անգամ դա չանեն, նա իմ կարծիքով ցմահ բանտարկությունը դրա համար նրա արածների, նրա վերջի 8 տարվա բոլոր կոպիտ խախտումների, ռեպրեսիաների, նայեք ինչեր արել այս մարդը դավաճանություն 1, պատերազմը հրահրել իմանալով, որ մենք չունենք այն զինատեսակները, որովհետև իրենց զեկույց էր եկել, թե Ադրբեջանը ինչեր ունի հիմա և նա շատ լավ տեղյակ էր, որ մենք չունենք հակառակ զինատեսակները, որպեսզի Ադրբեջանի հետ մտնենք պատերազմի մեջ, իմանալով այս ամեն ինչը, որովհետև զեկույցը եկել էր պատերազմից առաջ, իմանալով այս ամեն ինչը նա պատերազմ էր հրահրել, հետո պատերազմի 4-րդ օրը, տեսեք ես իմ մյուս տեսանյութի մեջ ասացի, որ 4-րդ օրը պատերազմի ես արդեն ասում էի, որ պատերազմը մենք պարտվում ենք և այսօր նոր պարզվում է, որ 4-րդ օրը մենակ այսօր առաջի անգամ է պարզվում, որ 4-րդ օրը արդեն իրենք իմացել են, որ իրենք պարտվում են պատերազմ, այսինքն իմ 4-րդ օրվա այդ զանգը տարբեր տեղեր պաշտպանության նախարարություն անգամ, որ ինչա կատարվում ես, դուք ոնց եք գնում առաջ, երբ որ սա ուղղակի պարտություն է և պարզվում է, որ դա ճիշտ է, իմանալով, որ մենք պարտվում ենք, ինքը պատերազմը դեռ առաջ է տանում և ես մեր զինվորներին ուղղակի ուղարկում է առյուծի բերան, դրանից բացի, ուղղակի խախտումները և պետական դավաճանության այնքան տարբեր տեսակներ այս մարդը արել պետական դավաճանություն և մեկ անգամ չի, 3 անգամ չի, սա ուղղակի անընդհատ դավաճանություններ են եղել, նա գիտի դա, նա ուղղակի չի տալու պետության բանալիները ոչ մեկին, նրան պետք է այդտեղից մի կերպ հեռացնել, բայց ես ինչի համար էի ամենաշատը մտահոգված, դա ուրիշ բան է, երբ որ ապոզիցիան որոշի իրեն հեռացնի ինչ-որ ճանապարհներով, ընտրությունները անպայման պետք էին, ընտրությունները պետք է լինեին, որպեսզի մենք լեգալ հիմքը ունենանք, որ մենք ընտրությունները փորձեցինք, բայց չեղավ, մարդը խախտեց բոլոր կանոնները, կոպիտ խախտումներ, այն տեսակի խախտումներ են եղել 3 ամբողջ օրը, որ ուղղակի անընդունելի է, միայն Սամվել Կարապետյանի թիմակիցներից 75 հոգի տարբեր ընտրավայրերում 75 հոգի ձերբակալվել և տարվել է բանտ, սա ուղղակի անընդունելի է, այս մարդիկ իրենք իրենց մարդկանց բերել են, որպեսզի խախտում չլինի, այսինքն 75 հոգի մի մարդու թիմից տարել նստացրել եք, սա ուղղակի կոպիտ խախտում է, ինտերնացիոնալ խումբ կա, որ նայում է այս ամեն ինչը, լավ սրանք չեն տեսնելու, Ռուսաստանից մարդ կա, տարբեր թերթերից, տարբեր տեղերից մարդիկ կան, նայում են այս ամեն ինչը, այս մարդը բոլորի աչքի առաջ ուղղակի խախտում է բոլոր կանոնները և վերջում դուրս է գալի, դեռ ոչ մեկ չգիտի ինչ է եղել, հələ դեռ չեն հաշվել ամեն ինչ, ինքը դուրս է գալի, ասում է ես հաղթել եմ, ինչ ուզում անում է, էսի բեսպրեդել է, բայց ես ինչից էի վախում ամենաշատը, ես վախենում էի նրանից, որ սա փորձում է, սա այս վիդեոյի ամենակարևոր մասն է, խնդրում եմ ուշադիր լսեք, ինձ թվում է,
Նիկոլ Փաշինյանը փորձում է քաղաքացիական պատերազմ հրահրել։ Հիմա բացատրեմ ինչի համար։ Ուրեմն ուրիշ բան կլիներ, եթե ապոզիցիան ինքը գնար Նիկոլ Փաշինյանին հեռացնելու, դա ուրիշ մի պատմություն է, դա ուրիշ էֆեկտ է ունենալու ինտերնացիոնալ բանի վրա, արենայի վրա, դա ուրիշ բան կլիներ, բայց երբ որ ինքն է հրահրում սա եւ հանկարծ սկսվի նման մի բան, հանկարծ ինքը սիգնալ է տալիս Թուրքիա եւ Ադրբեջան դրանով, որ հիշում եք ինչ էին ասում, Թուրքիան եւ Ադրբեջանը մի քանի անգամ պաշտոնապես կրկնել են, որ եթե Հայաստանի Հանրապետությունում ընտրությունների պատճառով լինեն ինչ որ ներքին անհանգստություններ, իրենք իրենց իրավունք են վերապահում որպես հարևան երկրներ իրենց բանակները մտցնելու մեր պետություն։ Հիմա ես ինչից եմ վախենում։ Ես վախենում եմ նրանից, որ պայմանավորվածություն կա, որ Ռուսաստանի դեմ պատերազմ սկսեն նորից, այս անգամ Հայաստանում, ասեմ ինչի։ Իզուր չէր, որ վերջին մի շաբաթվա մեջ շատ մեծ անդորր էր տիրում, ես դրա մասին խոսեցի արդեն երեկ, ասեցի, որ շատ կասկածելի անդորր է սա, ես իրոք կասկածում եմ այս անդորրի վրա, որտեվ տենց ինչ-որ միանգամից բոլորը ձայները կտրեցին և նստել են, ոչ մեկ ձայն չի հանում, ոչ Ռուսաստանից ձայն կա, ոչ Ուկրաինայից ձայն կա, մի քանի օր Ուկրաինայի վրա շատ մեծ ռումբեր ընկան Ռուսաստանի կողմից, դա ինձ թվում է մեսիջներ Ամերիկային, որ Հայաստանից ձեռներդ քաշեք դուրս, բայց չստացվեց, ինձ թվում է բոլորը հանգիստ նստած էին, բայց նաև բոլորը նախապատրաստվում էին, այս արանքում Զելենսկին Պուտինին ասեց, ես ուզում եմ պատերազմը վերջացնեմ, Զելենսկին 3 տարի է պատերազմը չի ուզում վերջացնի, նա ամեն անգամ ասում է, չէ, մենք չենք կանգնելու, մենք դեռ գնում ենք առաջ, ու միանգամից Զելենսկին ասում է, ես ուզում եմ պատերազմը վերջացնեմ, 3-4 օրը նա ուրեմն պաշտոնապես Պուտինին բաց նամակով դիմել էր և ասել էր, որ ինքը պատրաստ է վերջացնելու պատերազմը և պատրաստ է բանակցությունների, Պուտինը մերժեց նրան, բայց սա ուղղակի շատ զարմանալի բնույթ է կրում, միանգամից այդ անդորրը Զելենսկին բաց նամակով Պուտինին դիմեց, ինչ եղավ, որ հետո Պարսկաստանը Իսրայելին չի խփում, Իսրայելը Պարսկաստանին չի խփում, Ամերիկայում բոլորը, աշխարհում բոլորը սպասում են Հայաստանի ընտրություններին, Հայաստանի ընտրությունները և դառան սենց կարևոր մի բան, ուրեմն իմ կարծիքով ինչ է ուզում անի է սատանի ճուտը, նա ուզում է մեջը երկրի քաղաքացիական անհանգստություն ստեղծի, Թուրքիային և Ադրբեջանին սիգնալ տա, որ մտնեն մեր երկիր, երբ որ Թուրքիան ու Ադրբեջանը մտնեն մեր երկիր, 102-րդ բազան անպայման ակտիվանալու է, այդտեղ ուրիշ տարբերակ չկա, որովհետև եթե Թուրքիան և Ադրբեջանը անգամ խաղաղասիրական բնույթ կրող ինչ-որ military, այսինքն զինվորական ինչ-որ ձևով փորձեն Հայաստանում հարց լուծել կամ հանգստացնել կամ թեկուզ խաղաղասիրական, անգամ այդ դեպքում 102-րդ բազան անպայման պետք է խառնվի դրան, որովհետև նրանք նախ այդտեղ կան ստորագրված պայմանավորվածություններ, որ նման դեպքում 102-ը պետք է խառնվի, երկրորդ հերթին դա արդեն Ռուսաստանի համար մեծ ուգրոզ է, դա Ռուսաստանի համար ուղղակի լինելու է
հա, տենց չի կարա Ռուսաստանը նստի ու նայի, որ Հայաստանի մեջ ուղղակի մտել են իրար ռազմաբազանել այնտեղ, պետքա Ռուսաստանը խառնվի, եթե Ռուսաստանը խառնվեց Ադրբեջանի ու Թուրքիայի բանակի դեմ ինչ-որ անգամ պրովոկացիայի նման մի բան եղավ, 2-3 հոգի զինվոր մահացավ ամեն կողմից, ես ձեզ 100% վստահեցնում եմ, դա կլինի համաշխարհային պատերազմի առաջին օրը, ուրեմն սա իմ ամենամեծ վախն է և կա բոլոր պատճառները այս վախը ունենալու, որովհետև իրականում ոչ մի երկրում, ոչ մի ընտրությունների ժամանակ, ոչ մի դեպքում, ոչ մի կողմը նամանավանդ տվյալ ղեկավարությունը, որ այդ պահին ակտիվ ղեկավարություն է, բայց նորից է ուզում վերընտրվի, նրանք, որ արդեն այդ երկրի ղեկավարությունն են, նրանք փորձում են միշտ ավելի զգուշությամբ մոտենալ ընտրությունների պատասխաններին կամ վերջնական թվերին և Նիկոլ Փաշինյանը իր արարքը երեկվա, այդ որ արդեն դուրս եկավ, ասեց, որ ինքը հաղթել է, ինքը դրանով ապոզիցիային պրովոկացիայի մեջ է գցում, ինքը դրանով հրահրում է, ուրեմն նյարդայնացություն է ստեղծում ապոզիցիայի մեջ, այդ մարդիկ նստել ուզում են, այսքան գործ են արել և գիտեն, որ իրենք պետք է հաղթողը դուրս գան, որովհետև այսքան մարդ է դուրս եկել, արդեն երբ որ այդքան մարդ է դուրս գալի ընտրությունների, որը որ անսովոր է, անցած ընտրությունների համեմատ ուղղակի 2 անգամ ավել է, դրանից ավել, դա նշանակում է, որ այդ ժողովուրդը փոփոխություն է ուզում, եթե Նիկոլի համար դուրս գար, այդքան մարդ դուրս չէր գա, որտև իր համար դուրս եկողների քանակը արդեն պարզ էր, երևում էր, այսքան մարդ է դուրս եկել, որովհետև փոփոխություն են ուզում, ու հետո նույն մարդը դուրս է գալի, ասում է, չէ, ես եմ հաղթել, դա արդեն պրովոկացիա է ապոզիցիայի դեմ, դրանից բացի միանգամից չի մոռանում հիշեցնել, որ ինքը այդ 3 մարդուն էլ տանելու է նստացնի, այդ 3 մարդը իրանց մեջ գիտեն հիմա, որ այս անգամ, երբ որ իրենց տանեն հալածանքների, այս անգամ ավելի վատ է լինելու, քան թե առաջի անգամ, այսինքն իրենց մեջ ասում են, հələ մի րոպե, ընտրությունը գողացար ինձանից, հերիք չի, մի հատ էլ պիտի տանես, ինձ հալածես, բայց ես էլ ինչ ունեմ կորցնելու, չէ, ինչ ունեմ, եկեք, որ ասում են ծորը նստենք դուզը խոսանք, լավ ես մարդիկ էլ ինչ ունեն կորցնելու, եթե իրենց ամբողջ դրած աշխատանքը, իրենց այս ներդրումները, իրենց այս սպասումները, իրենց ձեռքից ուղղակի օրը ցերեկով գողացվում են, դրանից բացի այս մարդը իրենց արդեն հաթաթայ է տալի և ուլտիմատում է տալի, ասում է տանում եմ ձեզ նստացնեմ 3-իդ էլ թալանելու է ու նստացնի, այս մարդիկ 3-ով հիմա իրար վրա հավաքվելու, իրար վրա գալու և այս մի հոգու դեմ գնալու պատճառները ունեն թե չունեն, սա ուղղակի շատ պարզ թեորեմա է, իհարկե ունեն, որ գնան այդ մարդիկ իրենց բոլոր կողմնակիցներով այս մյուս մարդու վրա, շատ պարզ է, որ նրա մարդիկ պետք է դուրս գան փողոց, որտև սրանք իրենց մարդկանցով են եկել, որտև հիմա էլ համ էլ միլիցիա ու բանակ կա, դա արդեն շատ պարզ երևում է, թե ինչ է դառնալու, այն որ ասում էր արյան գետեր են հոսելու այս երկրի մեջ, նա անելու է դա, ես շատ վաղուց իմ հին տեսանյութերից մեկի մեջ, որը որ էլ YouTube-ի վրա չի, ասացի, որ այս մարդը մինչև սա հայի արունը չտենա, մինչև սա քաղաքացիական բախումներ չբերի այն աստիճանի, որ այն մի կոնտինգենտին, որ իրա դեմ են, այդ կոնտինգենտին չփորձի իրոք ֆիզիկապես ցավացնի, որովհետև այս մարդը, սա վամպիր է, սա սնվում է դիմացինի
իրեն կրիտիկա արող մարդու ընդհանրապես դիմացինի արունով ու ուրեմն այդ մարդու վատ վիճակից սա իրեն լավ ազգում, սա մազոխիստ, սադիստ, սա մի անտանելի տեսակ է, սա մի անտանելի, սրա միակ ձևը, այս մարդու միակ ճանապարհը, սրա նմաններին պետքա շպրտեն մի հատ տուփի մեջ, փակեն ճաղերով ու բանալին կուլ տան, որ սրա նմանը կյանքում էլ ուղակի արև չտեսնի, սա մի անտանելի, սա գիտեք ինչն է, այդ որ խոսում է իմ տեսանյութերից մեջ կոնտինգենտը որ կա, որ ինքը աղքատը չի կարողանում ոչ մի բան, ցանկությունը չունի սովորելու քեզանից ոչ մի բան, մշտական զզվում է բոլորից, ձեռը առնում բոլորին, զզվում է ամբողջ աշխարհին, փոխանակ ասենք փորձի քեզանից մի բան սովորի, դու իրեն մի բանով օգուտ տաս, ինքը չի ուզում դա, ինքը այդ աղքատության, այդ զզվելի, այդ նեգատիվ, այդ բացասական էներգիայի մեջ սիրում է ապրի ու ամբողջ կյանքը ատի, թարախ շնչի բոլորի հանդեպ, անեծքներով, սրանք թուղթուգիր արող են ամենավատ կոնտինգենտն է, ինքը դրանց թագավորն է, դրանց նույն տեսակն է ինքը, նույն տեսակը, ուղակի պաշտոնով, այս մարդիկ չեն սիրում գեղեցկությունը, չեն սիրում բարին, չեն սիրում լավը, չեն ուզում ասենք ոչ մի լավ բան իրենք չեն ուզում տան, չեն ուզում ստանան, իրենք հրապուրվում են տգեղով, իրենք հրապուրվում են ցավով, այս տեսակն է, իրենք ուղակի հրապուրվում են այն ամեն ինչով, որը որ նորմալ մարդու համար նորմալ չի, նորմալ մարդու համար ցավալի է, անտանելի է, նայում է ասում է ոնց կարաս դու սրանից լավ զգաս, ոնց կարաս դու ուրիշի ցավից քեզ լավ զգաս, չէ արի արևոտ օրն է լավը, թող ասենք դուրսը բոլորը ուրախ լինեն, լավ լինեն, թող հարևանս լավ մեքենա առնի, թող լավ տուն առնի, թող ամեն ինչ լավ լինի, չէ, այս մարդիկը տենց չեն, իրանք չեն ուզում ոչ մեկ ոչ մի լավ բան անի, ոչ էլ իրանց համար անի, իրանք ուղակի այ որ ընկնես դու սատկես քո վրայից ոսկե ատամներդ քաշեն, ասենք պոկեն, այսպես տանեն ու այդ տանեն թափեն, չօգտագործեն էլ, բայց այնքան որ տանեն, սրանք դրանցից են, ոչ ծախսելու ձևը գիտեն, ոչ ուտելու ձևը գիտեն, Նիկոլը դրանց թագավորն է, ու այս տեսակը մեր երկրում շատ է, հիմա ինքը ուզում է իմ կարծիքով այս նորմալ մասային դրանց հետ տանի բախման Քոչարյանի, Ծառուկյանի և ուրեմն Կարապետյանի մարդիկ գնան բախման իր մարդկանց հետ, Թուրքիան, Ադրբեջանը իրենց բանակները մտցնեն մեր երկիր, ոնց որ ինքը արդեն մենք գիտենք որ անելու են, որտեղ ինքն էլ արդեն դրա ոնց որ նամյոկը տվել մեզ, նրանք էլ են ասել, որ դա լինելու է, եթե հանկարծ անախորժություն լինի ընտրությունների հետ կապված, և ուզած-չուզած 102 բազան պետք է խառնվի, որը որ Ամերիկայի, Անգլիայի, Իսրայելի դրանց երազանքն է, որ այս անգամ Ուկրաինայի տեղը պատերազմ սկսվի Ադրբեջանի, Թուրքիայի և Ադրբեջան-Թուրքիա իրար հետ Ռուսաստանի դեմ, ուրեմն Պարսկաստանի հետևից ու Հայաստանի մեջով, հասկանում եք ինչա ուր է տանում սա,
Հայաստանի միջով ու Նիկոլը այդ ժամանակ կհանի իր այդ ռոբոտները, իր բանակը, այդ ինչ որ բերել էր պարադին, երևի ուզում էր Ռուսաստանին բախացներ այդ իր բուջուր ռոբոտիկներով, ասենք, որ ինքն էլ մասնակցի իր աղբեր թուրքերի հետ Ռուսաստանի դեմ, որը որ Ամերիկայի երազանքն է Ռուսաստանի դեմ բացել նոր ճակատ, որտեվ Ուկրաինան չի ստացվում, դրա համար է երևի Ուկրաինան ասում է արի բարի շենք, արի վերջացնենք այս ամեն ինչը, որտեվ երևի Ամերիկան ասեց լավ քո մոտ չի ստացվում ոնց որ դու վերջացար, դու արի դու իրան բաց նամակով ասա ես քո հետ ուզում եմ վերջացնեմ, մենք նոր պլաններ ունենք Թուրքիայից ու Ադրբեջանից կսկսենք, դրա համար էլ իրանք Ադրբեջանի բանակը զինել են սենց ասածս ինձ թվում է խելքին շատ մոտ է, որովհետև ես ուղղակի ուրիշ պատճառ չեմ տեսնում, թե ինչի համար Նիկոլը պետք է հանի, ուրեմն դուրս գա ու մինչև ընտրությունների իրական ուրեմն պատասխանները իմանալ, մինչև իրական թվերը ստանալը նա դուրս է գալի, ասում է ինքը հաղթել է ու ասում է 3-ից են նստացնելու եմ, ինչի համար ես դες բան անում, որ պարզ չի, որ դա քաղաքացիական բախումների է տանելու, պարզ է, դրանում ուղղակի ուրիշ բան չի կարող լինել, սա անպայման տանելու է քաղաքացիական բախումների, անպայման, այդտեղ ժողովուրդ ջան, այդտեղ տարբերակ չկա էլ, այդտեղ երկրորդ, երրորդ տարբերակ չի կարող լինել, այս մարդիկ ապոզիցիան չի գնում բանտ, իրենք չեն գնալու, իրենք չեն թողնելու, Նիկոլը նոր կառավարություն ստեղծի եւ իրանց բոլորին տանի նստացնի ու իրանց ունեցած չունեցածը վերցնի, այդ մարդը էդ է ասում արդեն այսօր առավոտից, այսինքն սրա միակ տարբերակը էդ է, սա տանում է քաղաքացիական բախումների, որպեսզի Թուրքիան, Ադրբեջանը մտնեն մեր երկիր, ես տենց եմ կարծում, Աստված տա ես սխալ լինեմ, Աստված տա ես սխալ լինեմ, եկեք տեսնենք ինչ է լինում, բայց ես կարծում եմ, որ նա դա է անում, դա է իր նպատակը, Աստված տա ես սխալ լինեմ, լավ, եկեք համբերությամբ սպասենք մի քանի ժամ, հույսով եմ, հենց այսօր պետք է ամեն ինչ իմացվի, ես չեմ կարծում մենք երկար ենք սպասելու սրա համար, մաքսիմում մինչև երեքշաբթի օրը կամ այս կողմ կամ այն կողմ, ամեն ինչ իմացվելու է, մաքսիմում, անգամ դրան չենք հասնելու, բայց ինձ թվում է մաքսիմում երեքշաբթի օրը ամեն ինչ կիմացվի, եկեք Աստծուն ուղղակի աղոթենք, որպեսզի այն սցենարը, որ ես նոր բացատրեցի, առաջարկեցի, որ հնարավոր է սա է սրա մտքինը, հանկարծ նման բան չլինի, որովհետև դա ուղղակի կլինի մի կատաստրոֆիկ մի բան Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի համար, շնորհակալություն դիտման համար, շուտով նորից կխոսենք, ես նորից կմիանամ, երևի այսօր մի քիչ գնամ հանգստանամ մի քանի ժամ, որովհետև իրոք արդեն 2 օր է նորմալ չեմ քնել, հաջողություն ձեզ, կխոսենք նորից